Zeit digran asnavakan vayelkh zer zarkum Ստեփանակերտի բնակելի տան վրա փողր չափերի զինատեսակից ինթադրաբար ադրբեջանցիների կողմից գրակոցներ են արձակվել ապրիլի 20-ի հետ կեսօրին Արցախի ներքին գործերի նախարարության տեղեկատվության եւ հասարականության կապերի բաժնի պետ Հունանթադևոսյանը մանրամասներ է ներկայացրել դեպքից նշելով որ այդ մասին un parzvel e vor kirakelen pokhr dramachapi zinatesakits vor i hetevankov tsakvel e bnakeri tantanikha tan e haytnabervel e mek pampusht bare baghtabar tuzhatner chen yegel tan e gtnvelen yerexaner nerkayum hamapatasxan usumnasirutyuner en irakanatsvum depki hangamanknere parzelu ugutyam manramastnel e tadevosyana usumnasirvume artchok hnaravor e pokhr dramachapi zinatesakits shushi it tirakhavorel bnakeri tun stephanakerdum nera hagortman vostikanutyun nahazank chi statsel shosh yev mkhit らっしゃն մնակավայրերի ուղությամբ արծակված գрақոցների վերաբերյալ այդ ուհանդերց հաշվի առնելով որ նման տեղեկատվությունը տարածվել այդ ուղությամբ եւս համապատասխան ուսումնասիրություններ են իրականացվում ասել է Թադևոսյանը Վերջին օրերին Հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից տարբեր ուղություներով խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը։ Այս մասին ապրիլի 22-ին հայտարարություն է տարածել պաշտանության բանակը։ Վերջին օրերին Հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից տարբեր ուղություներով խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը։ Նշված խախտումների առանձնահատկությունը կայանում է նրանում, որ եթե նախկինում թշնամական կողմը հիմնականում գրակում էր դեպի օդ, ապա ներկայումս ավելի հաջախակ են դարձել պաշտանության aki martakan dirkheri yev sahmanamerts khagagh bnagavayreri ugutyam artsakvats gradakotsnere hamozvats linelov vor nshvats khaghtumneren npatak unen khuchapayin dramadrutyunner steghtsel artsakhi azgabnakchutyan shrjanum inchpes naev stverel rusakan khagagapah arakhelutyan irakanatsum e kochenkanum aderbajanan kogmin zerts menal nman sadrich gorzogutyunnerits yev havatari menal zerkgbervats paymanavorvatsyunnerin nshvume haytararutyan mech Արմավիրի մարզում ապրիլի 22-ին գրակոցներ են հնչել։ Գիշերը ժամը 1:30-ի սահմաններում ոստիկանության Էջմիածնի բաժին ահազանգ է ստացվել, որ Էջմիածին քաղաքի Զարթնոց թաղամասում Օստրովսկու փողոցի տներից մեկի մոտ ավտոմատով զինված քաղաքացին մի հոգու դանակահարել է ու սպառնում է որ կվիրավորի նրա հարազատներին։ Շամշյան.com-ի հաղորդումով ոստիկանները parzel են որ նշված վայրից դանակահարված վիճակում վաղաշապատ բժշկական կենտրոնն է տեղափոխվել 60-ամյա Դիտալ Սլոյանը։ Այս կյանքի համար Էջմիածնի ոստիկանները տակետքերով པարզել են, որ Տեսլոյանին դանակահարել է նրա ազգականը, 41-ամյա Ազիս Սլոյանը։ Ոստիկաններն ու քննիչները դեպքի վայրում հայտնաբերել են հացագործության գործիք ինքնաձիգը, գրակված պարկուճներ, վնասված վիճակում Mercedes-Magnishi ավտոմեքենա, Արնանոման հետքեր։ Իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը Facebook-յան իր էջում գրել է։ 3 խոստացել էի parzel ըստ իկանության Սյունիքի մարզային վարչությունում ծառայող այս մարթու անունը, հասարակական པարսավանկի ընתարկելու համար։ Եվ ահա, մայոր Գևորգ Կիրակոսյան։ Իհեացնեմ, որ նա 3 գիշերվա 1000-ին ապորինաբար ու խափեբայաբար 파ստացի առևանգել էր Մեղրու արժանապատիվ քաղաքապետին, ապահովելով նրա տեղափոխումը Երևան։ Սյունիած Թունդ ヴォղչույն քես, Օսմանահպատակ մայոր, Ամոթ քես, Վախկոտ կամակատար։ Ապրիլի 3-ի լույս 4-ի գիշերը ծաղկաձորի Royal խաղատան դիմաց գրակոչներ էին հնչել, որի հետևանքով վնասվել էր խաղատան դիմաց կայանված Honda Magna շի մեքենան։ Հրապարակը գրել էր, որ գրակոչների կիզակետում եղել է իշխանությունների մերձավոր կրիմինալ դեմքերից մեկը։ Քրեական պատմություններով հայտնի Ռուստամ Ստեփանյանը, Չախ Ռուստամը, որի անունը տևական ժամանակ է կապվում է падգամավոր Հայկ Սարգսյանի անվան հետ։ Որոժ ժամանակ առաջ նա գրկին գրակոչների կիզակետում էր հայտնվել։ Այս անգամ Նուբարաշենի գերեզմանոցի մոտ քննությունը ժամանել էր դեպքի վայր։ Արձանագրել դեպքը, նյութեր նախապատրաստել եւ ուղարկել քնչական կոմիտե, որտեղից հրաապարակին ասացին՝ հարուցվել է քրեական գործ։ Այս պահին սակայն արկահավիճակ ունեցող անձ չունեն, ընդամենը նախաքննություն են իրականացնում։ Այսինքն, որևէ կասկածյալ կամ ձերբակալված անձ չկա։ Եվ սա շատ տարօրինակ է, թե եւ բնական ու օրինաչափ այս իշխանությունների պարագայում։ Քնչական կոմիտեից կամ ոստիկանությունից բնականաբար դժվարացան պատասխանել, ինչպես է ստացվում, որ մամուլն արագ բացահայտում դա թում ինչը եղել իսկ իրենք դեռ նախաքննություն են իրականացնում թույլտալով միջադեպի մասնակից եւ առրեւույթ հանցavor արարք թույլտված անձին ազատ շրջել քաղաքում եւ ովգիտի նորից միտեղ նոր գրակոցի ու միջադեպի առիթ դառնալ Տարօրինակ կերպով Նիկոլ Փաշինյանի այցը Սյունիկ համընկել է Զանգեզուրը գravelու մասին Ադրբեջանի իշխանության հետ։ Այս մասին լրագրողներ Եդրուիցում ասել է սահմանադրական իրավունքի մասնագետ Գոհար Մելոյանը։ Նրա խոսքով այդ կապակցությամբ ռետորական հարց է առաջանում։ Կարող են այդ համընկումները պատահական լինել, միթե կրկին տարածքային զիջումներ կլինեն, ցանկայն արդեն Հայաստանի տարածքից։ Պետք է հիշել, որ սա առաջին զիջումը չէ մեր կողմից Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո։ Նշել է Մելոյանը հավելելով, որ ըստ օրեն քի հայաստանի հարաբեության տարածքները եւ դրա սահմանները կարող են փոխվել համապատասխան հանրակրթվեի անցկացումից հետո ինչը տեղի չի ունեցել Ընդվորումն նա նշեց, որ հայաստանի տարածքից արդեն որոշ հատվածներ փոխանցվել են հակառակորդին։ Իրավագետը նաեւ հարց ուղացեց, թե ինչու է Փաշինյանը որոշել աիցելել Սյունիք, իմանալով, որ այնտեղ կոշտ հակակառավարական դรามադրություններ են տիրում։ Ոճփոքի համար գախնիկ ճե որ Սյունիքի բնակիչները վատ են դรามադրված քաղաքական ուժի նկատմամբ։ Նշել է Գոհար Մելոյանը։ Շունիքի մարզի սահմանային հատվածում Փահլասարի դից եւ Դիցմայրի ուղցան փակարակորտը գրակե բացել։ Ավելի ճիշտ եղել է փոխադարձ հրաձգություն՝ Դիցմայր գյուղի եւ Փահլասարի կողմերը։ Այս մասին հրաարականի իեծրիցում ասել է Կապանի քաղաքապետ Գևորգ Փարսյանը։ Քաղաքապետը տեղեկացրել է, որ գրակոցներ հաճախ են լինում, սակայն այսօրվան նավելի երկար ετεվել։ Թե որն է պատճառը, ես կարող եմ ասել, որ պատճառ չի լինում։ Միշտ էլ գրակոցներ լինում են, բայց այսօր անհամեմատ երկար տևեց չարտիրապետում Ապրիլի 22-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների իրավապահների ուղեկցությամբ ԱՄՆ-ից Հայաստան տեղափոխվեցին հայստանի քաղաքացի երկու տղամարդ։ Նրանցից մեկը հետախուզվում էր Միխում Բանձանց կողմից նախնական համաձայնությամբ եւ շահադիտական դրդումներով անձի նապորինի ազատությունից զրկելու ինքնիրավչության եւ Միխում Բանձանց կամ գազամկերպված խմբի կողմից խոշտանգման մեղադրանքով, իսկ մյուսը առանձնապես խոշոր չափերով խարդախության, առեվտային կամ այլ գազամկերպությունների ծառայողների կողմից։ Լիազորությունները չարաշալի և փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների պետհամարանիշեր կեղծելու ու իրացնելու կամ օգտագործելու մեգադրանքով։ Ղափանման միջոցը կալանք։ Հետախուզողները Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայտնաբերվել եւ ձերբակալվել էին քրյական ոստիկանության գլխավոր վարչության Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի, Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության անվտանգության ծառայության աշխատակիցների, ինչպես եւ Հայաստանի ոստիկանության տարածքային մի շարք ստորաբաժանումների ծառայողների սերտ եւ ծունավ այդ համագործակցության շնորհիվ։ Զվարթնոց ինքնավարանից նրանք բերման են ենթարկվել ոստիկանություն ապա տեղափոխվել քրեական դատարուղական հիմնարկներ։ Հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա məğavorությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարչության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով